Այսօր ինձ հենց քննարկում եմ սկսել ժամանակ ուղերակ դենա փոխանցելը եւ նման միջոցներ եմ ստացել։ Ես նա ասել եմ եւս մի անգամ ուզում նշել ազգային առողջության համար կարող եմ պատասխան տալ 2018 թվականի մայիսի 10-ից հետո։ Պարոն Վանեցյան, նոր սենսացիոն բացահայտում եք այս անգամ։ Այսինքն սպասենք անպայման։ Գումար վճարելու հետ կապված կա քրական օրենսգրքում հատուկ խորտված, որով հարուստում է քրական գործը։ Եթե վնասը վերականգնվում է, այդ դեպքում մարդը ազատվում է պատասխանատվությունից։ Եթե այդ հոդվածները իհարկե նամապան չի կարող լինել, դա մեր կամայականությունը չի մարդկանց բռնել, բաստող հետ եւ այլն։ Որը պետք է շնորհավոր են շատ երկար, պետք է աշխատել շատ երկար, ես նորորդ հասկանում եմ, որ եթե մենք չունենենք սպիկ օպերատիվ տվյալներ, որ հայտնաբերել ենք ապօրինից ենք, և մնացած բարակաները, որ հայտնաբերել ենք, մենք երբեք չենք մտնում, երբեք չենք խուսափություն ներկայացնում, այսինքն դա երկարատև աշխատանք, որը համընկա այսօրվա երկվա ժամանակ հետ սա կպտի իրատեղ։ Ենք Երևան հիմնադրամով որև է մեկը կասկած չունենա, որ Երևան հիմնադրամով հարուցած հերական որսը ունենա դեղ դատական բաղջան և բոլոր հեղավորները պատասխանատվությունները կապ չունի, կլինեն իրանք ես պահին դուրսը,